Իմ անունը Նարե է։ Նարեի պես շատ փոքրիկներ լայն ժպտում են, երբ անծանոթ մարդիկ տոնական տոպրակներ են նվիրում իրենց։ Մեր ձևով շարժումն այս անգամ իրական տոնի է վերածել վանաձորցի փոքրիկների օրը։ Գեղեցիկ էր ուշադրությունը, որ բոլորի կողմից այդպիսի նվեր ստացանք։ Անակնկալը քեզ ուրախացրեց։ Ինչքան։ Շնորհակալ են վանաձորցի փոքրիկների ծնողները, որ Տաշիր բարեգործական հիմնադրամը ոչինչ չի խնայում երեխաների կյանքը գունավորելու համար։ Մենք հարգում ենք, միշտ էլ սիրել ենք իրան։ Չնայած մեր ձևով շարժման առաջնորդ Սամվել Կարապետյանն անազատության մեջ է, նա շարունակում է տոն բերել։ Ոչինչ չպետք է խանգարի ամանորի հրաշքին, որ արդեն ավանդույթ է դարձել Կարապետյանների ընտանիքում։ Նանեն ուրախացավ, հաճելի էր շատ, թող շարունակական լինի։ Շարունակական է լինելու, վստահեցնում է Տաշիր բարեգործական հիմնադրամը, որ ամբողջ Հայաստանում մանկապարտեզներ, խաղահրապարակներ են կառուցել, որ աննկարագրելի սիրուն պատերի մեջ անցնի երեխաների մանկությունը։ Կերազել մեզ մանուկներիս հեքիաթ նվիրած մեր բարեկամին, մեծ բարարին Կարեն Կարապետյանին։ Ստեփանավանում տարիներ առաջ կառուցված այս մանկապարտեզում երեխաների օրը իրական տոնի վերածելու բոլոր միջոցները կան։ Երբ Կարապետյանները մոր՝ Ամալիա Կարապետյանի անունով մանկապարտեզ էին կառուցում, Ստեփանավանում շատ երեխաներ զրկված էին նախադպրոցական կրթությունից։ Տարիներով սպասում էին մանկապարտեզ գնալու իրենց հերթին։ Կարապետյանին։ Պետության հիմնաքարը կրթությունն է, իսկ կրթության հիմքը նախակրթարանը, հիշեցնում են մեր ձևով շարժման անդամները։ Իջևանում կառուցված մանկապարտեզը մինչև 200 սան է ընդունում։ Գայանե Մովսիսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։